միայն հաջողությունը, որ շարժում է իր դիմադրություն, շարժումը գրանցեց, դա այն էր, որ նա կարողացավ երկու ամիս քաղաքական օրակարգ թելադրել իշխանության։ Քաղաքական տեսանկյունից ամենաթերևս իր գործունեության ընթացքում ողջ դիմադրի դաշտի քաղաքական կոմպոնենտի առնում դա միակ հաջողությունը։ Օրակարգը թելադրվում էր ոչ թե իշխանության, այլ ընդդիմության կողմից և այդ օրակարգին հետևում էր կամ արձագանքում էր իշխանությունը։ Նույն իրավիճակը մենք քաղաքական դաշտում տեսել ենք շատ երկար ժամանակ, երբ իշխանությունը պարբերաբար թելադրում էր օրակարգ, իսկ ընդդիմությունը ստիպված էր լինում այդ օրակարգին այս կամ այն ձևով արձագանքել և մնալ իր ընդդիմադիր ոլորտում։ Ըստիս առհասարակ քաղաքական պրոցեսների դրամապանությունը և քաղաքական ճգնաժամը առհասարակ երկում ձևավորված նոյեմբերից հետո ունի մեկ ակումբ։ Իշխանությունը որևէ կերպ չի կարողանում դառնալ սովիտ իր բնույթին, կարգին, ձևին, բովանդակությանը և շահի ծառայող իշխանություն, ընդդիմությունը որևէ կերպ չի կարողանում դառնալ այնպիսի ընդդիմություն, ով որ կկարողանա ակտիվ, օպերատիվ, շատ արագ և բովանդակային ընդդիմախոսել, ընդդիմանալ և ներկայացնել առաջարկը։ Երկուսներ իրենց գործողություններում և գործառույթներում ունեն խորը թերություններ։ Դերևս, եթե խոսում ենք ընդդիմության վերաբերյալ և դիմադրության շարժման ձախողման վերաբերյալ, պետք է հասկանանք մեկ բան։ Ընդդիմությունը սովորում է մեր երկրում աշխատել ընդդիմություն։ Դա մի պրոցես է, որի մեջ որ նա փորձում է գտնել ուղիներ, փորձում է գտնել ցեթոլոգիաներ, փորձում է դրանք կիրառել, բայց օրգանապես այդ երևույթները կարծես թե իրենը չեն և նա սովորում է այս 1.5 տարվա ընթացքում դեռևս ընդդիմություն աշխատել։ Նույն խնդիրը շատ ավելի խոր է, շատ ավելի ցավոտ է, շատ ավելի վնաս հասցնելու առնող ունի իշխանությունը։ Նրանից սպասումները շատ ավելի մեծ են, բայց նա ոչ թե չի կարողանում այլ թերակատարումներում, ուղղակի վերև է հասցրել է Հայաստանի երրորդ հանրապետությունը, ուղղակի զախողման և կործանման եզրին։ Տեսեք, եթե մենք խոսենք առհասարակ ընդդիմադիր շարժման բովանդակային գործառույթային խնդիրների մասին, դրանք բնականաբար շատ են։ Եվ դրանց ապունքը նորից նաև, որ նրանք սովորում են ընդդիմություն դառնալ, և դա պարբերաբար իրենց մոտ կամ ստացվում է, կամ չի ստացվում։ Մեծագույն խնդիրներից մեկը դա վճռականության խոսքի մակարդակն է, այլ ոչ թե գործողությունը վճռականություններում։ Մյուս խնդիրներից մեկը դա անհետևականություններ գործողություններում, երբ որ սցենարային զարգացումների իրենց գործողություններում չկար։ Հաջորդ խնդիրը նրանում էր, որ երևում էր այն հանգամանքը, որ ոչ միայն սցենարային զարգացման պլանավորումներ չկան, այլ նույնիսկ հաջորդ օրվա գործողություններում կամ բացեր և այդ գործողությունների արդյունքների սցենարային զարգացման խորը խնդիրներ կան։ Լավը և ժողովրդի մասին թերևս չեմ ուզենա խոսել, ինչու, որովհետև այստեղ իրական տևեց միայն լավից բացի բազմաթիվ հասարակական շերտեր, կարող ներում լինեն ունեն իրենց անվանում և պետության շարունակականության, պետականության պահպանման գաղափարական ծանրությունը ոչ բոլորին էր հասնում և ոչ բոլորին էր բերում Ֆրանսիայի հրապարակ և ոչ բոլորի մոտ էր քաղաքական վարվեցողության և քաղաքական վարքաբանության վերացում։ Սա խնդիրներից մեկն էր, որ այնուամենայնիվ տարավ դիմադրության շարժմանը դեպի պասիվ ռեժիմ, և այդ պասիվ ռեժիմը այսօր նույն դիմադրություն շարժումը պետք է հագեցնի տեխնոլոգիապես, հագեցնի վճռականության և սցենարային զարգացումների առավել մշակման առումով, և սա այն հանգամանքն է, որտեղ որ մենք պետք է գանք ինստիտուցիոնալ ընդդիմության գործելավորչին, որտեղ որ արդյունքը կլինի շատ։ Թերևս իմ խոսքը ավարտել մեկ բանով, Նիկոլ Փաշինյանը չէ, որ ուժեղ է, դզոր է և ապարտելի, հա, նրա դեմ պայքարողներն են ոչ շատ պատշաճ կերպով կատարում իրենց գործառույթները և ընկալում իրենց սպասվելիք գործողությունների մշակվածության և խորության բերը։ Նորից եմ ասում, մենք այս պրոցեսները չպետք է դիտարկենք միակ ողման և պրոցեսները երկու ստեղ են սապոխարաբերությունը, որտեղ որ ուժը կամ որ կողմը շատ ավելի լավ կսովորի
կատարած է իրեն վերաբերված գործառույթները նայել արդյունքում կհաղթի։